օրերսունիկի մարզում տեղի ունեցած ես կրտուկ եւ ձեր որդին այժմ գտնվում է Մալայանի անվան ակնաբուժական հիվանդանոցում եւ կան տեղեկություններ, որ ձեր որդուն դաշնացեցի ենթարկողների մեջ եղել է նաեւ Սյունիքի մարզպետ Լիսկա Մականվամբ Սուրեն Խաչատրյանի որդին Տիգրանը։ Ինչ կասեք այդ մասին։ Ես ուզում եմ այն ասել, որ ես որպես մայր չեմ ուզում հետո մեկի իմանալով իմ ամուսնու տակայնությունը, նույն ձև իմ որդիները չեն լավելու ոչ մի ձևի, ես կողքից լսելով իրանց այդ խոսակցությունները, ես տեսնում եմ, որ շատ վատ բաներ կարող ատեղի ունենալ։ Եվ ուզում եմ որպես մայր կախել։ Իրանք որպես տղամարդ հարկ չին համարում ասել ճշմարտությունը։ Տղայաբար չի, միաս տղայական մի բաներով էլ ես չեմ հասկանում այդ մոմենտները։ Իսկ ես որպես մայր չեմ ուզում, որ բաղը չեմ յուսորն էլ մի ուրիշ մայր իմ ես ապրումները տես նարկաման, մարդասպան, լիսկայի մարդասպան իսկական, տղայի ձեր։ Ես չգիտեմ, ես այնտեղ չեմ եղել, որ ներկայացնել, ոնց ա ներկայացնել, տեղի ունեցել, բայց տղաներիս ասելով, ես կողքից լսելով իհարկե իրանք ոչ մի բան չեն ասում։ Իսկայի որդին զանգահարում էին մեծ տղայի և հանդիպան վայրը, այդ սդրի գյուն հատվածը, որպեսի տղաս գնա, դե իհարկե մենակ չեն գնա, իրա եղբոր հետ գնացել են նեղ, տեսնելով այդ բանդան նարկամանների, բարեր չեմ գտնում ասել, ամեն ձևի զինված, մահակներով, զենքով, ամեն ձևի զինված։ Մեքենայի առաջը կտրել են, և ինչ-որ մեկը, չգիտեմ, հայհոյելով կամ վիրավորելով այդ մոմենտներ, ես իհարկե չգիտեմ, ես իմանալով տղայիների տակայնությունը իհարկե վեճ ավարտվել, վեճի ժամանակ բանդան հարձակվել են ու երկու եղբայրներ ծեծել։ Հիմա իմ տղան աչքի լույսից զրկվել է։ Ինչի պիտի իմ տղան աչքի լույսից զրկվի, իսկ Լիսկայի մարդասպանը ապրես ազատության մեջ, ինչի համար։ Ես չեմ հարմարում այդ դեպքի հետ։ Մեծ տղաս երկու տեղից գլուխը բացած, քիթը ջարդած, աչքերը այսինց կապտուկներով, դե չեմ ասում մարմնի կապտուկները, փոքր տղաս աչքը արդեն չի տեսնում, վիրահատվել է, դեռ հայտնի չի կտեսնի, թե չի տեսնի։ Հիմա մենք ուզում ենք տեղափոխել։ Ես ուզում եմ ուղղակի որպես մայր ոչ մի մայր չտեսնի իմ ապրումներին, մեր ընտանիքի ապրումներին։ Այդքան բան։